Եթե աշխարհը ձեզ ատում է, իմացէք, որ նախ ինձ է ատել։ Եթե այս աշխարհից լինեիք, աշխարհն արդեն որպես իրենը ձեզ սիրած կլիներ։ Բայց որովհետեւ այս աշխարհից չէք, այլ ես ձեզ ընտրեցի աշխարհից, դրա համար աշխարհը ձեզ ատում է։ Յիշեցէք այն խօսքը, որ ես ձեզ ասացի, թէ ծառան մեծ չէ, քան իր տէրը։ Եթէ ինձ հալածեցին, ապա ձեզ էլ կհալածեն։ Եթէ իմ խօսքը պահեցին, ապա ձերն էլ կպահեն։ Բայց նոյն բաները ձեզ պիտի անեն իմ անուան համար, որովհետեւ չեն ճանաչում նրան, ով ինձ ուղարկել է։ Եթէ ես եկած եւ նրանց հետ խօսած չլինէի, նրանք որեւէ մեղք ունեցած չէին լինի, բայց հիմա իրենց մեղքի համար ոչ մի արդարացում չկայ։ Ով ինձ է ատում, ատում է եւ իմ Հօրը։ Եթէ ես նրանց մէջ արած չլինէի այն գործերը, որ ուրիշ ոչ ոք չարեց, նրանք որեւէ մեղք չէին ունենայ, բայց այժմ տեսան գործերը եւ ատեցին թէ ինձ, թէ իմ Հօրը։ Եւ այդ նրա համար, որ կատարուի նրանց օրէնքում գրուած այն խօսքը, թէ առանց պատճառի ինձ ատեցին։ Բայց երբ գայ Մխիթարիչը, որին ես ձեզ կ'ուղարկեմ Հօրից, ճշմարտութեան Հոգին, որ ելնում է Հօրից, նա կվկայի իմ մասին։ Կվկայէք եւ դուք, որովհետեւ սկզբից ինձ հետ էք։